Տարեմուտի շեմին ենք, ձեր մաղթանքը որն է հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ուզում եմ մեր ժողովրդին շնորհավորել եւ 26 թվական, նախ 25 թվականը ինքը շատ-շատ-շատ հաջող տարի է եղել։ Հաստատվել է խաղաղություն, մենք ունեցել ենք մեծ տնտեսական աճ, բավականին շատ աշխատանք է կատարվել կրթության, առողջապահության եւ մնացած բոլոր ոլորտներում։ Հայաստանը ըստ էության շինհրապարակ է բաց երկնքի տակ, որտեղ գնում ես մի մասնավոր կամ պետական մեծ շինարարություն է տեղի ունենում, երկիրը շատ արագ տեմպերով փոխվում է եւ մաղթանքս է բոլորիս, որ նախ 26 թվականը նույն կերպ շարունակվի եւ 26 թվականը դառնա խաղաղության, հաստատված խաղաղության ինստիտուցիոնալացման տարի։ Ինչ է դա նշանակում։ Այո, մենք ունենք խաղաղություն, բայց շատ կարևոր է, որպեսզի այդ խաղաղությունը 26 թվականին մեր ժողովուրդը իր գործողություններով այնպիսի հենքի վրա դնի, որ դա հնարավոր չլինի, որևէ մեկին երբևէ հնարավոր չլինի այդ պրոցեսը, որը գնում է դեպի անընդհատ ամրապնդման ու զարգացման, հետ պտտել։ Եւ այդ առումով 26-ը շատ այդպես առանցքային տարի է լինելու եւ եթե 26-ի վերջում արձանագրենք, որ մենք այդ հաջողությունները ունենք, խաղաղությունը այլևս անշրջելի է լինելու։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։